Ես կխնդրեմ ներկայացնեք բարեփոխումները ձեր համայնքում։ Բարեփոխումները ժողովրդին էլ եմ ասում, որ այդքան շատ մատանի ինքը չի կարա ֆրացնի, բայց որ էս կարճ ժամանակում իրանք 30 տարի ավիրեցին ու քանդին, թալանին, ինքը էս 5 տարի էլ չկա, եւ բանակ ա հզորացնում, եւ դպրոց ա կառուցում, մանկապարտեզ ա կառուցում։ Հիմա ես որպես հիմա Նիկոլը իմ առաջը կանգնած ա, չէ՞, տես ինչ եմ ասելու իրան։ Անոնք, որոնք կծաղրին ու կդավաճանին քեզ, ծունկի պիտի գան գահուտ ոտներուն առաջ, դուն պիտի ճզմես անոնց գլուխները, այդ է երկնավորի հրամանը։ Սափատավորին գերեզմանն ա ուղղում։ Ես դերասան եմ կինոյի եւ թատրոնի։ Ինչ ասեմ, աղջիկ ջան, արեք տենանք էլի, ծուռ հայլով չնայենք էլի, մենք չնախանձենք, մենք խոնարհվենք իրա առաջ, թող այդ իրա ծնողի հոգին լուսավորի, որ այդպեսի ղեկավար ա տվել մեզ, գրագետ, կիրթ, իրա թիմն էլ, բոլորը գրագետ, կիրթ, կարողանում են, ամբողջ աշխարհին կապել է այդ մարդը, էլ ինչ ենք ուզում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։